11-ի շոշի մեջտեղն է, ուշ նկատեցի ու էլ արդեն ուշ է ջազրում, այն անգավել է։ Իսկ ինչն էր պատճառը, որ չկանգնեցիր, օգնություն ցուցաբերեիր։ Դե վախեցա էլի։ Հետո քշեցիր, գնացիր։ Ուր։ Տարա ավտոներ, թաղ մի տեղ տանեցի։ Առավոտ իմացա, որ եկել են մեր տուն ոստիկանները ու ես էլ կա թաղմացա։ Իսկ հնարավոր է, եթե ոստիկանները չգային, դու չգայիր։ Չէ, դե ոնց չգայի, մինչև ու պետք ախնեմ։ Իսկ արագություն։ Ու 70-ը։ Այս հարվածը։ Thank you.